Ողջույն։ Հայաստանը գնում է խաղաղության, Ադրբեջանը գնում է պատերազմի։ Սա այն թեզն է, որ մենք լսում ենք իշխանությունից օրը մի քանի անգամ։ Ասում են, հանձնենք, որ պատերազմ չլինի, բայց դա չի երաշխավորում, որ պատերազմ չլինի։ Այսինքն մեկ է, պատերազմ կլինի։ Նիկոլն ասում է, Ալիևը առիթ է փնտրում լայնամասշտաբ պատերազմի։ Հիմա հարցը հետևյալն է. Եթե Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի ու դրա համար էլ ակտիվ զինվում է, բա դու ինչ ես անում։ Ադրբեջանը զենք է գնում որտեղից պատահի։ Միայն այս տարի քանի բեռնատար ինքնաթիռ զենք է թռել Ադրբեջան, Պակիստանի, Սերբիայից, Թուրքիայից, մեր կողմից այդքան սիրելի, մեր գլխի տակ փափուկ բարձ դնող Եվրամիությունից, Իտալիայից, Բուլղարիայից, Ֆրանսիայից։ Ժորժան, զենք ձեռք բերելը այսօր այլևս թաքուն պահել չի լինում։ Առավելևս Հայաստանի այսօրվա ղեկավարությունը, որ ցանկացած զենք առնելիս այդ մասին ասուլիսներ է անում, ճեպազրույցներ, էլ չասեմ, ուղիղ եթերով է կնքում պայմանագիրը։ Որքանով է զինվում Հայաստանը? Սա մեզ ամենամտահոգող հարցերից է, կարծում եմ։ Այսքան ժամանակ հայտարարվել է, որ Հնդկաստանից հսկայական քանակի փամփուշներ, նռնակներ, հրթիռային կայանքներ եւ այլ զենքեր է Հայաստանը գնել, բայց ինչպես արտաքին գործերի նախարարն է ասում, տեղափոխման խնդիր կա։ Այսինքն, հաշվեք չի առել, եթե առել է ու չի կարողանում բերել։ Նույն բանն է։ Մեկ էլ գիտենք, որ Ֆրանսիայից են զենքեր բերում, ռադարներ եւ զրահատեխնիկա։ Բաստիոն անունով։ Այդ բաստիոնները մոտավորապես նման են մեր ժողովրդավարության բաստիոնին, սիրուն ելույթներով փուչիկ։ Ֆրանսիան այդ զրահամեքենաներից տվել է նաև Ուկրաինային, եւ ռուսները ասում են, որ ամենաարագը դրանք են խոցում։ Փորձագետներն ասում են, որ Ֆրանսիայից բերված համակարգերը պաշտպանական իրադարձություն չեն կարող փոխել։ Իսկ Ադրբեջանը զինվում է ամեն տեղից։ Այս տարի Պակիստանի հետ կնքել է 1.6 միլիարդ դոլարի ռազմական գործարք։ Նախորդ տարի միայն մեկ գործարքով Իսրայելից 1.2 միլիարդ դոլարի հակաօդային պաշտպանության համակարգերը գնել։ 1000 տեղից գրեցին, որ Իտալիայից է խոշոր սպառազինություն բերել, Բուլղարիայից 10 ռազմական բեռնատար օթանավով, Քուվեյթից եւս։ Ֆրանսիան, որ մեզ Վիլիսատի բաները տվել, տարբեր հրապարակումների համաձայն Ադրբեջանին տվել է 160 միլիոն եվրոյի ապրանք ռազմական ուղաթիռների համար։ Եվրամիության անդամ երկրները Ադրբեջանին միլիարդավոր եվրոների զենք են տալիս, իսկ մեզ ասում են՝ մտադիր ենք քննարկել ձեզ ոչ մահաբեր զենք տալու հարցը։ Ձերք են առնում։ Ադրբեջանը զինվում է, կրկնում եմ, ամեն տեղից։ Դուք ինչ եք անում։ Ասեմ, 2023 թվականի նոյեմբերի 13-ից 15-ին Դուբայում տեղի էր ունենում ռազմական ավիացիոն ցուցահանդես։ Հայաստանն էր մասնակցում, Ադրբեջանն էր։ Ադրբեջանցիները գրեցին, որ իրենց ՊՆ-ն ռազմատեխնիկական համագործակցության փաստաթղթեր է ստորագրել արաբների հետ, իսկ Պապիկյանը գրեցին, որ հանդիպել է նրանց պաշտպանության նախարարի հետ եւ հեռանկարներ քննարկել։ Կարճ ասած, 4 օրով գնացել էր Դուբայը տեսնելու։ Նույն միջոցառումից Հասանովը Բաքու վերադարձավ պայմանագրերով, Պապիկյանը Երևան վերադարձավ Facebook-ի լուսանկարներով։ Դրանից մի քանի օր անց, նոյեմբերի 27, Վրաստանից ու Թուրքիայից բարձրաստիճան պաշտոնյաներ են գնում Ադրբեջան։ Հայաստանից էլ նույն օրը մի բարձրաստիճան պաշտոնյա գնում է Վրաստան։ Հիմա պատմեմ արդյունքի մասին։ Ադրբեջանում երրակողմ հանդիպման արդյունքում ռազմական համագործակցության փաստաթուղթ են ստորագրում, զորավարժությունների պլան հաստատում, իսկ Փաշինյանի Արայիկ Հարությունյանը Վրաստանում ուշատախտակ էր բացում։ Էլի Ադրբեջանը վրացիների հետ հանդիպմանը ստացավ ռազմական փաստաթուղթ, Արայիկ Հարությունյանը սելֆի։ Այս տարվա փետրվարի 1-ին Ադրբեջանի եւ Սերբիայի պաշտպանության նախարարությունները ռազմական համագործակցության ծրագիր են ստորագրում, ասում են մոտ 300 միլիոն դոլարի։ Սերբիան մեզ հետ շատ մոտ էր ոնց որ։ Այն օրը կարդացի, Նիկոլի ամենավատ անորակ պաշտպանության նախարարներից մեկը Արշակ Կարապետյանը ասել էր, թե զենքի պայմանագիր էր կնքել, Նիկոլը չեղարկել է, հետո կարդացի, Սերբիայից էր։ Տարվա վերջին Պապիկյանը գնացել էր Հունաստան, իբր ռազմատեխնիկական համագործակցության բան կնքեցին, իրականում կուրսանտներ պատրաստելու մասին է, փորձի փոխանակման, ինչը կատարվում է արդեն 20 տարի։ Ժորժան, ընդհանրապես հիմա աշխարհը զինվում է։
սա աշխարհն է զինվում։ Հայաստանի կառավարությունը ընդհակառակը զինվելու փոխարեն ասում է. «Այ Ադրբեջան, արի պայմանագիր կնքենք, որ մեկս մյուսի սպառազինությունը հսկի»։ Այնքան աբսուրդ առաջարկ է, որ Բաքուն ոչ թե մերժել է, այլ անտեսել։ Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահը գնացել էր Թուրքիա, Անտալիա ու արդարանում էր Հայաստանի զինվելու կապակցությամբ։ Չէ ասում էր, մենք չենք ռազմականացվում, մենք զինվում ենք, որ պաշտպանվենք։ Հայաստանը նախկինում ակտիվ զինվել է, համարվել է աշխարհի ամենառազմականացված երկրներից մեկը։ Բայց ոչ մի անգամ որևէ մեկի մոտ չի արդարացել զինվելու համար։ ԿՊԱԿ-ն իշխանության բանակ զինելը ես նմանեցնում եմ հայտնի անեկդոտին, այն որ ալկաշին նշանակում են զենքի պահեստապետ, զենքերը ծախում խմում է, հարցնում են՝ «Բա որ թուրքը հարցակվի, ի՞նչ կլինենք»։ Ասում է՝ «Կլինենք խայտառակ»։ Հիմա սրանք են, ասում են՝ «Հանձնենք հողերը, որ պատերազմ չլինի, թե չէ որ պատերազմ լինի, կլինենք խայտառակ»։ Այս գլխից արդեն ասում է՝ «Ես պարտվելու միտք ունեմ, պարտվելու ենք»։ Նիկոլենկ ասում են՝ «Հանձնում ենք տարածքներ, որովհետև պատերազմի պատրաստ չենք»։ Իսկ ինչու պատրաստ չես։ Բանակդ վերականգնելու խոստում ես տվել, անցել է 4 տարի, բայց երբ ես պատրաստ լինելու վարչապետությանը 24-րդ տարում, երբ։ Այն օրը ԿՊԱԿ-ն Քոչարյան Անդրանիկն ասում է՝ «Դե գնացեք մեր սարկած դիրքերն էլ տեսեք, Սեյրան Օհանյանի վախտվա դիրքերն էլ տեսեք»։ Նրանց վախտ բանգաբութուլկա էր, մեր վախտ ինժեներական կառույց։ Մի պարզ տարբերություն կա. Սեյրան Օհանյանից վախտ սարկած դիրքերը 25 տարի չեն խախտվել։ Ձեր սարկած դիրքերը ամեն օր են փոխվում։ Ես չեմ հավատում, թե դուք ինժեներական կառույց եք սարքում, որովհետև անընդհատ տարբեր մարզերից հանձնում եք դիրքեր։ Դուք ուղակի չեք հասցնում դիրքեր կահավորեք, որովհետև չգիտեք, առավոտ դա մերն է լինելու թե չէ։ Ձեր օրոք Ադրբեջանը մեզ վրա կրակում է մեր երկրի տարածքի միջից։ Ձեր սարքած այդ դիրքերից հետ է քաշվում, գալիս վերցնում են ու կրակում մեր վրա։ Լավ, Ժորժ ջան, ասենք թե Նիկոլը զինվում է Թաքուն, ոչ մեկ չգիտի ոնց, բայց կարողանում է զենք բերել Հայաստան։ Բայց զենք առնելը մի բան է, կրակելը լրիվ ուրիշ բան։ Ոնց է կիրառում դա։ Նիկոլի օրոք 3 պատերազմ է եղել։ Որևէ պատերազմի ժամանակ օրինակ լսել եք, որ այն 4-ած սամալյոտը, այն սուերը կրակեն։ Դրանց վրա ծախսել էիք այնքան փող, ինչքան Եվրամիությունն է խոստանում 4 տարում տալ։ Այդ սամալյոտները գարաժում ժանգոտեցին։ 4-ած սուես բերել, ամիսներով PR-վել ես, 3 հատ պատերազմ ես բերել ու 3 պատերազմների վախտ դրանք մի ռակետ չեն կրակել։ Ադրբեջանական բանակի զենքի մի լուրջ տոկոս կազմում է պատերազմի ժամանակ ձեր հանձնած ու պատերազմից հետո ձեր հանձնած զենքերը։ Ալևն ասում է՝ $6 միլիարդ ռազմական ավար եմ տարել, զինամթերք, ծանր սպառազինություն եւ զրահատեխնիկա, ու հարցնում է՝ Հայաստանին որտեղից այդքան փող։ Իհարկե ասում է՝ անվճար են տվել, որ մեր դեմ կռվեն։ Իսկ ով է տվել։ Հասկանալի է, չէ՞, որ Ռուսաստանը։ Նիկոլ, մի հատ ձրի պատրոն բերած կաս էս 6 տարում։ Նիկոլենք ասում են՝ Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցություն 96%-ից իջել է 10%-ից քիչ թվի է հասել։ Իսկ կասեք, այն 90%-ը իրականում որքան է գումարայինով։ Ռուսաստանի հետ առաջվա կնքածի 10%-ի չափը կա։ Ադրբեջանի ռազմական եւ դիվանագիտական բարձրաստիճան պաշտոնյաները Թուրքիայի կաբինետներից դուրս չեն գալիս իրենց նախարարություններից պաշտպանության։ Երևի շաբաթը 2 այց են անում իրենց ծրագրերի, պայմանավորվածությունների սինխրոն աշխատելու համար։ Իսկ դուք ձեր ռազմավարական գործընկերոջ երթամնակալության գնալն եք կասկածի տակ դնում։ Չեք կարողանում որոշել՝ գնաք թե չգնաք։ Հապկում անդամություն եք սառեցնում։ Հույսերը տել ինչի վրա է, չենք հասկանում։ Ու այդքանից հետո գալիս ասում եք՝ մենք հնարավորություն չունենք պատերազմելու կամ հաղթելու, դրա համար էլ հանձնում ենք։ Դուք ո՞ր պետության ներկայացուցիչ եք, ո՞ր պետության համար եք աշխատում։ Մի հատ բացատրեք, հասկանանք, էլի մի օր երևի կբացահայտվի։ Լավ, բա որ չեք զինվում, չեք բաշարում զինվել կամ նպատակ չկա, բայց պաշտպանության նախարարության հատկացվող փողը ո՞ր է գնում։ Բանակին է գնում, թե ձեզ, օրինակ ԿՊ դրամահավաքին, Պապիկյանի թազա տան վրա, կամ առանց արդյունքի գործողումների վրա, որոնք վաղուց դարձել են տուրիստական ճամփորդություններ։
կարճ ասած։ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, դուք պատրաստվում եք ոչ թե խաղաղության, այլ հանձնումների։ Ալիևը ասում է՝ առանց պատերազմի տուր, թե չէ պատերազմ եմ սկսելու։ Նիկոլն ասում է՝ տալիս եմ, մի սկսի։ Այսինքն երկուսն էլ խոսում են նույն լեզվով, նույն ասելիքով։ Ցանկացած երկրում, եթե լինի թշնամու կողմից ներդրված իշխանություն, թշնամու պատվեր կատարող իշխանություն, գործակալների խումբ կանի այն, ինչ անում է այսօր Հայաստանի ղեկավարությունը։ Սրանց տրամաբանությունը, ինչպես հասկանում եմ, հետևյալն է. Հայաստանում կա 998 գյուղ, ամեն տարի դրանից 4-ը զիջել, հանձնել ու երկարացրել իշխանությունը։